նախ ինքին զորավեր միայն եկսպետ կային բանը չի, վիճակը չի, ընդհակառակը պետք է ասենք, որ հանրապետականը և նրա գործիչները երևի թե 18 թվականից հետո շատ ավելի ակտիվ, շատ ավելի նախանձախնդիր քաղաքականություն վարել և օր առ օր անգամ կամ շաբաթ կիրակին այդ չի եղել, որ մեր քաղաքական մտահոգությունների մասին մենք չխոսենք և այս ամենի մասին չզգուշացնենք. 18 թվականին, 19 թվականին, 20 թվականին, 21 թվականին և ցավոք երևի ճշմարտությունը կամ իրավիճակը կանխատեսելու մեջ արդեն չեմպիոններ են գալում, ինչը մեզ չի ուրախացնում բոլորովին, որովհետև չկա մի իրավիճակ այս իշխանությունների կողմից ստեղծվող, որ տանի դեպի ինչ-որ մի դրական զարգացում և մենք էլ խոսենք այդ դրական զարգացումները էլ ավելի զարգացնելու, բարելավելու, ձեռքբերումներն ու հնարավորությունները ավելացնելու մասին։ Միտումնավոր տարվում է այնպիսի քաղաքականություն, որը պարզ սովորական նույնիսկ քաղաքագիտական կամ քաղաքական փոքր փորձ ունեցող նույնիսկ մարդկանց համար ակնհայտ է դառնում, որ սա գնում է դեպի անկում, դեպի կործանում և պատկերացրեք, թե իր բոլոր թերություններով հանդերձ ինչպիսի պետություն և պետականություն է եղել կառուցված, որ նպատակային 4 տարի քանդես ու դրելի քանդելու բան լինի, քանդես նրա արտաքին քաղաքականությունը, քանդես նրա անվտանգությունը, քանդես նրա տնտեսությունը, քանդես նրա հասարակական համերաշխությունը, քանդես նրա բոլոր զարգացման հնարավորությունները, կոմունիկացիաները և քանդես ադրբեջանցիների և թուրքերին հարմար ձևով, ոչ թե վրացիներին և ռուսներին հարմար ձևով, այլ հենց ադրբեջանցիներին և թուրքերին հարմար ձևով, այսինքն քանդես այնպես, որ իրենք անպայման շահած դուրս գան այս ամենից։ Սա այս իշխանությունների տեսակն է և մինչև բուն խնդրին անդրադառնալ, մի այսպես հետաքրքիր դիտակում էլ անեմ, ես վերջին շրջանում շատ հաճախ եմ հայտնում հանրային այնպիսի քննարկումներում, ոչ հրապարակային, որտեղ մարդկանց մի մասը քննարկում են հետևյալ հարցի, վերջում Նիկոլը Դավաճանը հետագետ քաղաքական գործիչ և հանգում են նրան, որ ըստ էության մեկը մյուսին չի բացահայտում, փաստերն են այդպեսի։ Հիմա դա ոնց կարա նմանատիպ տրամադրություններից հետո մենք խոսենք, թե ինչ է հնարավոր անել կամ արդյոք կա ինչ-որ մի իրավիճակ, որը կարող է ինչ-որ մի պահից փոխել։ Միակ սկիզբը, որը կարող է դրական հույսերներ շնչել, դա այս իշխանությունների հեռացումն է, որի մասին մենք բազմից ենք ասել և շարակում ենք հիմնավորել։ Հիմա վերադառնալու հարցին, ինձ որական մեր գործընկերները և Մետաքսյան և Մխաչատյանը բավական հանգամանորեն խոսեցին հիմնական խնդիրների մասին, պատճառների մասին, ես փորձեմ հակիրճ վերլուծել կոնկրետ պարուխի և կարագլխի հետ կապված քաղաքական տեքստը, ինչում է կայանում, այսինքն մենք ըստ էության առաջին անգամ, գուցե երկրորդ անգամ, եթե հաշվենք հին թաղերի և խծաբերդի դեպքը, բայց հաստացի քաղաքական ստեղծված քիչ թե շատ փխրում ստատուս քվոյի պայմաններում առաջին անգամ Ադրբեջանը խախտում է և փորձում է տավալել 2020 թվականին նոյեմբերի 9-ին ձեռք բերված համաձայնագիրը, որի տակ դրված է 3 երկրների նախագահների ստորագրություն։ Ինչպես է տապալում, պարզ սովորական գործողությամբ, առանց որևէ ռազմական մարտական գործողությունների ներխուժում ԱՂՊ-ի առաքելության պատասխանատվության գոտի։ Բնականաբար լինում է քաղաքական արձագանք պաշտպանության նախարարության կողմից, Ռուսաստանի դաշնության և բնականաբար սպասելի է նաև Ադրբեջանի պատասխանը։ Եվ ինչ է ասված այդ երկու պատասխանի մեջ, ինչ երկու հետաքրքիր այսպես առանձնացնելու կետեր կա։ Ադրբեջանցիները ռուսներից նեղանում են, որ ինչի է օգտագործում Լեռնային Ղարաբաղ հասկացությունը, նման տարածք չկա, այն դեպքում, երբ որ նոյեմբերի 9-ի փաստաթղթի մեջ 4 անգամ օգտագործված է Լեռնային Ղարաբաղի տարածք կամ Լեռնային Ղարաբաղ հասկացությունը, որի տակ Ալիևի ստորագրություն դրած։ Սա մեկ, և երկրորդը ադրբեջանցիները խոսում են, որ ինչու Հայաստան Արցախի տարածքում կան
զինված բաներ, միավորումներ, և ըստ համաձայնագրի իբրև թե նրանք պետք է չլինեին ըստ հայտարարության։ Նման բան չկա, հայտարարության մեջ գրված է, որ աղապահ զորքերի տեղակայմանը զուգահեռ հայկական ուժերը ունենալով Հայաստանի Հանրապետության դուրս են բերում Արցախի Հանրապետությունից, և ամենայն հավանականությամբ կա մեկ այլ նաև պայմանավորվածություն, որ թե բանավոր, որ վերջին կոնտինգենտը, անձնակազմը դուրս կգա ծառայության ժամկետի ավարտով պայմանավորված, այսինքն այս տարվա ամռանը։ Բայց նույն համաձայնագրում որևէ կետ անգամ չկա, որ Արցախը ինքնուրույն չի կարող ձևավորել իր ինքնապաշտպանական ուժերը։ Ինչ տեսքով դա կգա, իր խնդիրն է։ Այսինքն Ադրբեջանը ըստ էության ցույց տվեց, թե որտեղ է իր պրոբլեմը։ Պրոբլեմը քաղաքական է, և դա նշանակում է, որ նա նպատակ չունի բավարարվել եղածով և գնալ խաղաղության։ Խաղաղության օրակարգ հասկացությունը, երբ որ ասում են այս կապիտուլանտները, չգիտես ցիծաղես, թե ևս մեկ անգամ զարմանաս սրանց տգիտության, կուրության, հավկուրության վրա։ Ում հետ են խաղաղությունը պատրաստում ստորագրել, երբ որ Զաքիր Հասանովը արդեն նոր սպառազինությունների կիրառման և բարձրաշրջան մարտական պատրաստականության ստորաբաժանումները բերելու հանձնարարություններ է տալիս, ում հետ է խաղաղությունը ստորագրում։ Թող մյուս կողմին ասի, այս մարդիկ պատրաստ են խաղաղության, մենք իրենց հետ պատրաստ ենք ստորագրել։ Այսինքն շատ լավ օրինակ էր հիմարկակվի պատմություններ, սա պետք է ևս դասնել հասարակության այն մասը, որ չի ուզում հասկանական քաղաքական տեքստերը, լավ չի հասկանում, գոնե նստեն այդ առակը կարդան, բանաստեղությունը կարդան, հիմարկակվի պատմություն, դա հենց նենց ոչ են գրել, օկակումների մասին չեն գրել, դա հենց այս իրավիճակների մասին են գրել, դա հենց ԿՊ-ի համար են գրել։ Տեսեք, իսկ ինչու է Ադրբեջանը այս իրավիճակում հենց այս պահին փորձում խախտել միակ իրավաքաղաքական փաստաթուղթը, որը այս նոյեմբերի 9-ի հայտարարությունն է։ Արցախի մասով այս պահին գործող միակ իրավաքաղաքական փաստաթուղթը, եթե նկատել եք, Արցախին վերաբերող բոլոր հարցերում միշտ հղում է արվում այդ երակող հայտարարությունը։ Առաջին պատճառը ըստ ինձ դա այն է, որ Բաքու, բնականաբար Բաքու և Անկարան գործում են համագործակցված, վստահ եմ, որ Ադրբեջանի զինուժը Կարագլխի հարակից տարածքներում հայտնվել է, բնականաբար Անկարայի համաձայնությամբ, և Անկարան սրանով Մոսկվային ցանկանում է ցույց տալ, որ որքան էլ որ կան համաձայնություններ, Մոսկվա-Անկարա այնքան էլ անհամաձայնություն է, մասնավորապես Սիրիա, մասնավորապես Ղրիմ, մասնավորապես Չինասիական տարածաշրջան, և հիմա էլ Արցախ։ Այսինքն Անկարան իր համար հետագա արևտուր անելու կամ պայմանավորվածությունների հերթական թուրքական դիվանագիտության օրակարգն ձևավորում Ադրբեջանի միջոցով։ Երկրորդ պատճառը, Բաքու և Անկարան փորձում են հասկանալ ռուս-ուկրաինական պատերազմի զուգահեռ որքանով է հավանական Ռուսաստանի համար զուգահեռ այլ ճակատներ ևս այսպես սպասարկել, նաև ռազմական իմաստով։ Սա այս պահին պետք է պաշտպանության և անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը, բոլորովին էլ պատահական հայտարարություն չէր մի քանի օր առաջ։ Եվ այս իրավիճակում բնականաբար ադրբեջանցիները, ինչպես միշտ պատմության ընթացքում, հիմա ևս առիթ բաց չթողողներ են, այդ մենք ենք հայերով, որ բազմաթիվ առիթներ ենք բաստողում, պատմության մեջ չէ հիմա են, իսկ նրանք երբեք առիթը բաց չեն թողել իրենց համար, նպատակահարմար, և ռուս-ուկրաինական այս պատերազմը իրենք փորձում են նաև հասկանալ Ռուսաստանի վիճակի երկրորդ ճակատներ սպասարկել, ռազմական և ռազմաքաղաքական իմաստով նաև, առայժմ դեռ քաղաքական իմաստն են փորձում հասկանալ, և պատահական չէ նաև ռուս
պատգամավորների կոշտ հայտարարությունները Ադրբեջանին հարված հասցնելու վերաբերյալ։ Բնականաբար դրան զուգահաջորդող Ռուսաստանի արտգործ նախարարության հայտարարությունը պետք է լիներ, տարօրինակ կլիներ, որ չլինի, բայց միաժամանակ մենք բոլորս եղել ենք պատգամավոր, գիտենք, որ հենց այնպես հայտարարությունները խորհրդանշական չեն լինում, դրանք այս կամ այն կերպ ունենում են նպատակ, թիրախ և ասելիք դրատակ։ Եվ երրորդը, Բաքուն փորձում է շահարկել 2025 թվականին լրացող խաղաղարար առաքելության մանդատի առաջին շամկետը, ըստ համաձայնագրի կողմերից որևէ մեկը ունենում առարկություն և 6 ամիս առաջ դրա մասին չի ասում, մանդատի առաքելության շամկետը ևս 5 տարով երկարացնում է։ Դեռ կա 3.5 տարի, եթե Ադրբեջանը հիմա նման վերաբերմունք է ցուցաբերում Ռուսաստանի խաղաղարար առաքելությանը, դա նշանակում է, որ այս հաջորդ ժամանակահատվածում մինչև 25 թվականի նոյեմբեր, աշուտ 25 թվականի երևի թե մարտ, 6 ամիս հանենք, ինչպիսի զարգացումներ են լինելու նմանատիպ, և դա բերելու է մի իրավիճակի կամ կախված զարգացումների, կամ թուրքերը, ադրբեջանցիները Մոսկվայի հետ փորձելու են պայմանավորվել մանդատի երկարացնելու հարցում, բնականաբար դիմաց այլ բաներ ուզելով, կամ կախված էլ իրավիճակից պահանջելու են խաղաղարար առաքելության դադարեցում Արցախի հանրապետության տարածքում։ Ինչ անում Հայաստանի հանրապետությունը, այս ամբողջ զարգացումը մեզ թշնամբար տրամադրված պետությունների այս ամբողջ զարգացման ընթացքում, ճիշտ է, թիթեռանկարում, ուրիշ բան չի անում։ Եթե անում են, կընտրեմ թող, ինչ-որ միտեղ պատրաստենք բանավիճել, պատրաստենք լսել, պատրաստենք հետները մտածել, չնայած նրանց դատարանն է սպասում մեկավաղ, թե ուշ նրանք դատարանով պետք անցնեն, և եթե դատարանը արտացնի, նոր դրանից հետո արդեն կսկսենք հասկանալ նրանց մեղքերի աստիճան ու անմեղության աստիճան։ Բայց քանի դեռ ցավոք կապիտուլացված իշխանությունները իշխանավարում են, կրում են իշխանության դծակներ, հանդիսանում են Հայաստանի Հանրապետության պաշտոնական ներկայացուցիչները, մենք պահանջում ենք և ակնկալում ենք, որ նրանք դիրքորոշումներ հայտնեն տարբեր հարցերի վերաբերյալ։ Եվ այդ կրավորական կեցվածքը մենք միակ պետք է քննենք, հասկանանք Ռուսաստանի խաղաղարար առաքելության գործողությունները, այսինքն երրորդ երկիրը ես նույն հայտարարությունները կարող է Վենեսուելան ներառել։ Ոչ մի տարբերություն Հայաստանի Վենեսուելայի պահվածքի մեջ այս պարագայը։ Այսինքն ի՞նչն ես քննում հասկանում, քո ժողովրդի մի մասնիկի դեմ անվտանգային նոր սպառնալիք է գոյանում, դու ո՞ւմ հետ ի՞նչն ես քննում հասկանում։ Այսինքն այս իրավիճակում բնականաբար հանդիմությունը ունի շատ կարևոր առաքելություն, բայց ցավով պետք է ասեմ, որ այդ առաքելության իրականացումը ժամանակ առ ժամանակ չգիտես ինչի հետաձգվում է, իսկ մեր հասարակությունն էլ էլի փորձում է փակ աչքերով հույս հայտնել, թե հույս ունենանք լավ կլինի։ Ում հարցնում ես, նախ քեզ Արցախ եղտեմ անում, թե ինչ ալինելու, վերջում, որ նկարագրում ես ինչ անելու, այն դելա հույս ունենանք լավ կլինի, հետ որտեղից պետք է լավ լինի, ով այդ լավը ստեղծելու, գետնից է դուրս գալու, երկնքից է անգնելու։ Մենք որպես հասարակություն էլ ես չեմ ենթադրում մարդկանց, որովհետև տեղեկատվական տերորի, գեղց քարոշչության, ֆեյք լուրերի, հոգեբանական ճնշումների, ընդդիմություն, իշխանություն, տարանջատումների, հին ու ներկա, արևմտամետ, ռուսամետ, այս տեղեկատվական, այս ամբողջ աղավաղված, ապականված դաշտում մարդիկ արդեն ոչ միայն դադարում են քաղաքացիական գիտակցություն ձևավորել կամ քաղաքացիական կարծիք, դիրքորոշում, գործողություն իրականացնել, այլ ընդհանրապես նույնիսկ իրենց ճակատագիրն էլ արդեն իրենց չի հետաքրքրում։ Սա ողբերգություն է, սա պատմական ողբերգություն է, որ մենք պետք է գտնենք ամեման այս իրավիճակից դուրս գալու եղանակը, հանձնվել չկա։
հանգվել, դա նշանակում է, որ Արցախի կորցնելուց հետո ես վստահաբար կարող եմ ասել, բերեք ցանկացած պաստինֆո ստորագրեմ, 5 տարի հետո Հայաստանի Հանրապետություն չի լինի։